Բարի օր բոլորին, այսօր պատրաստելու եմ կաղամբից թթու, կարմիր թթու, շատ խրթխրթան և գեղեցիկ գույն է ստացվում, այստեղ անհրաժեշտ բաղադրիչները արդեն դրել եմ, սիրելիներս ջուրը մինչ կեռա, մենք կտրատենք գազարը և բազուկը, ջուրը մի փոքր եռա, ավելացնելու եմ դափնու տերևը, սև հատիկ պղպեղը, շաքարավազը և աղը։ Աղի այս ձև գեղեցիկ է ստացվում։ Ինչ կողմից բազուկելով մուգ գույնի։ Լավ կտրատում ենք, որպեսզի գույնը ավելի շատ տա։ Ես նաև ավելացնելու եմ սոխ, սոխն էլ է շատ լավ համ տալիս։ Այստեղ սխտորնել եմ մանրելու, որպեսզի համը ավելի շուտ տա։ Շատ չէ, 2-3 մաս եմ բաժանում, կտրատեմ։ Այստեղ արդեն ջուրը եռում է, ավելացնելու ենք դափնու տերևը, շաքարավազը, սև հատիկավոր պղպեղը և աղը։ Երեք լիտրանոց տարային ավելացնելու եմ 3 ոչ շատ լիքը գտալով աղ։ Թողում ենք 1 րոպե եռա, որպեսզի այս համերը տա։ Արդեն տեղավորեմ տարաների մեջ։ Սկսում ենք կաղամբը։ Հետո սոխն եմ ավելացնում, գազարը, սխտորը, բազուկը և շրշ էլի ավելացնելու եմ։ Աղջիկներ ջան, քանի որ տարվա այս սեզոնին աշնանը էլ արդեն սամիտի արմատները այս տեսակ թարմ և կանաչ չեն լինում, ես գարնանը վերցրել եմ այս արմատներից և սառցախցիկ եմ դրել, հիմա ամեն տարայի մեջ մի քանիսը կդնեմ, սամիտի այս արմատներն են, համը շատ յուրահատուկ է, ես կտեղավորեմ այս արանքներում և ավելացնեմ ջուրը եռացրած, արդեն անջատել եմ, համերը տվել է արդեն դափնու տերևի և հատիկավոր պղպեղի։ Արդեն ջուրը եռացել է, ավելացնելու եմ կաղամբի վրա։ Այս տերևները ես ավելացնել իր մեջ արայի։ Ջուրը ավելացրեցի, վերջացրի, այստեղ ամեն տարայի վրա ավելացնելու եմ 1 ճաշի գդալ քացախ, որպեսզի ավելի շուտ թթվի և այս մնացածն է այստեղ տեղադրեմ այս ամանի մեջ։
սխտորը, գազարը, սոխը և հաջորդ շերտը։ Մեր թթուները արդեն պատրաստ են թթվելու, մի 3 օրից արդեն պատրաստ կլինի, այստեղ կապարիչները ամրացնեմ, սրա վրա էլ դսնեմ ջուրը եռացրած և փակեմ դնեմ տաք տեղ, որպեսզի շուտ թթվի, 3 օրից արդեն մեր թթուն պատրաստ կլինի, սիրելիներս, էլի նորից կմիանամ և ցույց կտամ, թե որքան գեղեցիկ գույն է ստացվել։ Դե բոլորիդ բարի ախորժակ։ Նորից բարի օր, թթու սիրողներ հավաքվեք, տեսեք ինչ խրթխրթան և գեղեցիկ թթու եմ դրել կաղամբով։ Ինքը անցել է 3-ից 4 օր և արդեն թթվել է։ Ջուրը չի ծորում, ինքը խրթխրթան և նորից եմ էլի դնելու, սիրելիներս, իսկ եթե ուզենաք պահածոյացնել, իր ջուրը միջից կքամեք և այս նույն ջրով կեռացնեք և լցրեք իր վրա և պահածոյացրեք։ Հիմա ջուրն է լցնեմ, տեսեք ոչ մի ծորում, ոչ մի գույնը չի փոխի, ինքը շատ այս ձև է, կարող է լցնեք և օգտագործեք, տեսեք որքան մաքուր է ու շատ անուշ բուրում է։ Հիմա մի հատ կփորձեմ կաղամբից, շատ համեղ է։ Դուք պատրաստեք նույն ձև և անուշ արեք։ Անպայման ջուրը կեռացնեք, նոր կավելացնեք իր վրա, որպեսզի համերը ավելի շուտ խառնվեն իրար։ Սիրելիներս, կարող եք նաև ծաղկակաղամբ ավելացնել, լոլիկ ավելացնել, քարավուզ, ով ինչ ճաշակ և ցանկություն որ ունի, բոլոր դեպքերում շատ համեղ ստացվում է։ Դե ինչ, տեսություն, կհանդիպենք շատ շուտով։